8-րդ գումարման ազգային ժողովի նախագահությունը ձևավորելուց հետո խորհրդարանականներն անցել են մշտական հանձնաժողովների կազմավորմանը։ Իշխող խմբակցությունը պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու է առաջադրել Վլադիմիր Վարդանյանին, որը ղեկավարում էր 7-րդ գումարման նույն հանձնաժողովը։ Վարդանյանն այսօր հիշեցրեց, նախորդ գումարման խորհրդարանում աշխատել են նախ COVID-ի, ապա պատերազմի ծանր պայմաններում, կարողացել մշակել համապատասխան օրենքներ։ Ընդդիմությունից հեգնեցին՝ «Չուտես, չխմես, իշխանությանը լսես»։ Չուտենք, չխմենք, լսենք, Հայաստանում իդեալականին մոտ վիճակ է, մի երկու իրավական խնդիրներ կա, որոնք կուղենք ու արդեն ամեն ինչ լավ կլինի։ Եվ գերեք եւ խմեք, առողջության դա վնաս կարող է պատճառի, խնդրում եմ։ Ընդդիմադիր պատգամավորը Վարդանյանին խնդրեց հստակեցնել, ինչ է նկատի ունեցել, երբ քննարկումներից մեկի ժամանակ ասել է, Հայաստանի զինված ուժերը պաշտպանում են ոչ թե ԱՄԱ-ի տարածքներ, այլ Հայաստանի ժողովրդին։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը պետք է կատարեն իրենց համանդրական պարտականությունը, չի կարելի նենգա փոխել իմ խոսքերը, չի կարելի առանձնացնել իմ խոսքերը կոնտեքստից։ Արդյոք համանդրական բարեփոխումները շարունակում են մնալ քաղաքական մեծամասնության օրակարգում։ Հայաստան Դաշինքից Արմեն Գևորքյանիներ հետաքրքրում։ Այդ փոփոխությունները չպետք է լինեն ինքնանպատակ, այդ փոփոխությունները չպետք է լինեն արտագրված, պետք է խնդիր լուծում տարբերակով առաջնորդենք, այսինքն արձանագրել ենք խնդիր, որոնենք լուծում։ Ագնես Ախամոյանը Վարդանյանին հիշեցրեց համանդրական դատարանի նախկին նախագահ Գագիկ Հարությունյանի հետ աշխատելու տարիները։ Ես պարոն Հարությունյանի հետ այո անցել եմ բավականին երկար ուղի, շնորհակալ եմ այն աշխատանքի եւ այն փորձի համար, որը ստացել եմ նրանից, մշտապես եղել եմ կամ եւ մնալու եմ համանդրական արդարադատության պաշտպան։ Անդրադարձ եղավ նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ փաստաթղթին, ինչ կարգավիճակ ունի այս հայտարարությունը, հետաքրքրվեց Հայաստան Դաշինքի քարտուղար Արծվիկ Մինասյանը։ Չեմ պատասխանելու այդ հարցին, ոչ թե նրա համար, որ չունեմ պատասխան կամ չունեմ համապատասխան մոտեցումներ կամ մեկնաբանություններ այդ հայտարարության հետ կապված, բայց սիրում եմ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը եւ արտաքին հարաբերությունների հետ կապված հարցերը քննարկել փակ ռեժիմում։ Ամեն դեպքում 44-օրյա պատերազմի ավարտին ստորագրված փաստաթուղթը կապիտուլյացիա չէր։ Ազգային ժողովի փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանն է պարզաբանում։ Հայաստանը 44-օրյա պատերազմի ավարտին չի հանձնվել, Արցախը չի հանձնվել, ազնատուր չի եղել։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կամ Արցախի պաշտպանության բանակը չեն դադարել գոյություն ունենալուց, չեն հանձնվել թշնամու։ Նոյեմբերի 9-ի թուղթը ստորագրելուց հետո քարվաճառից առանց մի կրակոցի, որ դուս են գալիս, ի՞նչ է, որ բերեցին կապանի քթի տակ թուրքին նստացրեցին, ի՞նչ է։ Քննարկվող հաջորդ հանձնաժողովը պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովն էր, որի նախագահի թեկնածու իշխանությունն առաջադրել է 7-րդ գումարման նույն հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանին։ Պետք է մտածենք ազգային անվտանգության ներքին եւ արտաքին համակարգ ստեղծելու մասին, ընդգծեց Քոչարյանը։ Հետախուզությունը անհրաժեշտ է տարանջատել ազգային անվտանգության ծառայությունից, ստեղծելով արտաքին հետախուզության ծառայություն։ Ինչ բանակցություններ են ընթանում նոյեմբերի 9-ից հետո, կա արդյոք սեղանին դրված փաստաթուղթ հետաքրքրվեց ընդդիմադիր Աննա Գրիգորյանը։ Ռուսաստանում քննարկվում են մեր սահմանների հետ կապված խնդիրներ, որին մասնակցում է բնականաբար նաև հակառակորդ կողմից որևէ զինվորական պաշտոնյա, գուցե բարձրաստիճան։ Ինչ խնդիրներ են լուծվում, դուք բնականաբար ոչ ոք ազգային ժողովի հետևում որևէ բանակցային գործընթաց չի կարող տանել, վերջին հաշվով այդ ամենը քննարկվելու է նաև ազգային ժողովում, եթե դրա կարիքը լինի։ Քոչարյանը խոսեց նաև 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի հնարավոր ձևավորման մասին։ Վստահեցրեց, ընդդիմությունն ունենալու է ծանրակշիռ ներկայություն։ Դրա հայեցակարգային դրույթներից մեկն էլ լինելու է օրինակ, թե ինչու կահավորված չի եղել սահմանը։ Մեր սահմանների պաշտպանության հարցում ինչպիսի վերահսկողություն է իրականացրել պաշտպանության և անվտանգության հանձնաժողովը, հետաքրքրվեց Սեյրան Օհանյանը։ Թույլ չի տվել, որպեսզի ձեր ցանկությունները բանակը բերել Բաղարամյան փողոց իրականություն դառնա։ Մտքերի փոխանակության փուլում խորհրդարանն ավարտեց աշխատանքը։ Քոչարյանի ընտրության հարցի քննարկումը կշարունակվի վաղը։ Հերմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։